Durbața? Ոչինչ. Ձեները լսվում է, կարող եմ փակ։ Ոչինչ, ոչինչ, չէ, մի փակիր, ես նորից ողջունում եմ բոլորին, մենք չենք թաքցնում, որ մենք նույն օրն ենք տեսագրում, և հավանաբար բոլոր երեք մասերն էլ նույն օրը կտեղադրենք, ինչպես կորոշես Արթուր, եթե համաձայնես, այսօր դեռ հունիսի 12/2024 թվականի, ես ուզում եմ քեզ հարցնել Արթուր, գիտես, Հայաստանում բոլոր քաղաքական ընտրությունները, հատկապես իշխանությունների, ոչ միայն տեղական, փաստորեն ըստ էության նույն տոկոսային հարաբերությամբ են բոլոր իշխանությունները ընտրվել, իբրև թե ինձ կարող ես բացատրել, արդյոք այդ ընտրողները տարբեր մարդիկ են, թե ասենք ինչ-որ ուրիշ մոլորակներից մարդիկ կան, որ գալիս ընտրում են մի դեպքում Սերժ Սարգսյանին, հետո նույն քանակը ընտրում է Նիկոլ Փաշինյանին, հիմա այդ նույն քանակը պահանջում է, որ Նիկոլը հրաժարական տա, Բագրատը գա սրբազան դառնա վարչապետ, ես ուզում հասկանալ, ինչ հոգեբանական շիզոֆրենիա ասեմ, թե գուցե իսկապես ուրիշ մարդիկ են, դրանք տարբեր խմբեր են, որովհետև Հայաստանում երևի առավելագույնը 2 միլիոն, 2.5 միլիոն մարդ է, ընտրողների իրավունք, ընտրության իրավունք էլ բոլորը չի, որ ունեն, չէ՞, այնտեղ անչափահասներ կան եւ այն, խնդրում եմ խոսես ընտրական այդ խնդիրների մասին, ինչպես ես բացատրում, որ նույն մարդիկ ժամանակ առ ժամանակ տենց հիանում, հետո հիաստափվում են, հետո էլի հա, չէ՞, լուրջ չի էլի միքի։ Ընտրողները չեն փոխվում, բայց ալգորիթմը այդ ամեն ինչի նույնն է, մի քիչ մանր փոփոխություններով։ Նախ պրոիշխանական կակվյարկող, չգիտեմ, ստիպողաբար, թե ինչպես այդ մարդիկ այդ ձև են, դա բանակն է, որ միշտ իշխանության օգտին է քվեարկում, մենք բանակում ունենք զորակազմ, ես ինքս եղել եմ 97-99 թվերին բանակում, 1.5 տարի եմ ծառայել որպես բարձրագույն ավարտ, դրանից հետո դարավ 2 տարի բանակը, բանակում հրաման են տալի, ոնց դու ընտրես, ու ես մի հատ առանձին պատմություն երևի, մի անգամ չգիտեմ պատմել եմ, ոնց եմ ընտրել, ինչ արել։ Բայց ստուգում են հետո, թե դու կարող ես… Բացում են, հա, թերթիկները բացում նայում են, ընտրության ժամանակ բացում նայում են, տեղ կան լիք կուսակցություններից ներկայացուցիչներ, դիտորդներ, վստահված անձի, իրանք բոլորը կանգնած նայում են ոնց են բացում, ոչ մի ռեակցիա չկա, բանակը տենց։ Երկրորդ թիվը մարդկանց, որ միշտ պրոիշխանական, դա պետական ծառայողներն են, թաղապետարաններ, քաղաքապետարաններ, գյուղապետարաններ, բյուջետային հիմնարկներ, դրանք մի ահռելի թիվ են, իրանք ու իրանց ընտանիքի անդամները, դրանք այն մարդիկ են, որոնք կարծիք համարյա թե չունեն, բյուջետային հիմնարկի մարդիկ կարծիք չունեն, իրանք մտնում են, կարդում են քո ստատուսները, քո ստատուսներն էլ միջայլոց երևի իրանք կարդում են, իմս հաստատ կարդում են, որովհետև մեկ-մեկ հանդիպում են, իրանք ինչ-որ բաներ են պատմում իմ գրածներից, բայց ոչ արձագանքում են, ոչ կոմենտում են, ոչ լայքում են, բայց գիտեմ, որ կարդում են։ Ես էլ գիտեմ, որ կարդում են։ Հետո կարդան։ Բայց մենք դրա համար ենք գրում, չէ՞։ Երրորդը այդպես տերմին կար, Սախարովներ օգտագործել, կարծեմ, եթե չեմ սխալվում, ագրեսիվ նպաստուշն է, բայց ինձ թվում, ոնց է հայերեն, ոնց կարող ենք ճիշտ դա… Լավ թարգմանություն կա, հիմա ասեմ, արի հիմա ինձ մի տանջի դու, որովհետև ես հայերենս մոռացել եմ։ Բայց հասկանալի է, չէ, ագրեսիվ նպաստուշն է, բայց ինձ թվում, ենթարկվող եւ ագրեսիվ մեծամասնություն, հա, իրանք միշտ իշխանության օգտին են քվեարկում, ու այդ, եթե նայենք 2017 թվին, դեին իմիջալոց կերծ թեզ կա, որ ընտրությունները սկսել են կերծվել 96 թվից, միշտ էլ ընտրությունները սովետի վաղտել են կերծվել, ընտրություն չկար սովետի ժամանակ, հա,
ու այդ ժողովուրդը ինչ պետք է տեսնի, որ չկեղծի։ Ես ինքս մասնակցել եմ ընտրությունների որպես վստահված անձ, որպես դիտորդ, ազգային ժողովրդական միություն, ԱԺՄ կարեն ժամանակ, 95 թվին առաջի ընտրությունների ես մասնակցել եմ սահմանադրության ընդունմանը Տոլստոյի դպրոցում, ազատության այս մոնումենտում, որտեղ ես ականատես եղա այնց բաների, որ ուղղակի հայտարարություն էր, լցոնումներ, լույսը գնալ, խրցերով էր լցնում ուղղակի, այդ որ լույսը գնում էր սեղանի վրա, վերում լցնում։ Հետո 96 թվի այդ ընտրությունները դե տեսանք նախագահի։ Գիտես ինչ, ընտրությունները միշտ կեղծվել են, բայց օրենքներն են փոխել միշտ ընթացքում, որպեսզի բարելավեն այդ ընդրակարգը, ընտրությունները, ձևերը մի քիչ փոխեն, ավելի այնպես դժվար կեղծվող սարքեն։ Բայց մենք հիմա ի վերջո ստացել ենք իրավիճակ, երբ որ մարդիկ գնում են ընտրության կանխորոշված երկով, օրենքը շատ լավն է, բայց արդեն երբ որ կանխորոշված երկ կա, ինքը արդեն վերջ, կեղծված ընտրություններ են, ինչի մասին է խոսքը։ Ուզում եք ամենալավ օրենքը ընդունեք, իսկ ինչպես են կանխորոշում դա, տարբեր արտոնություններով, բժշկական փաթեթներ են նվիրում, չմուծված հարկեր են ներում ընտրություններից առաջ, միշտ տարբեր շերտերի համար, ավտոսիրողների հարկը, կարմիր գծերի հարկը, չգիտեմ, շտրաֆ տարբեր ներում են, գույքահարկներ են ներում տարբեր խավերի։ Չվերկենամ կամ Հայաստան, ես ապրեմ, լսի։ Միշտ լավ կլինի միշտ ընտրությունից առաջ, մի կես տարի առաջ գաս, բայց ընտրություններից հետո անմիջապես գնաս։ Հա, ու լիքը վարկեր վերցնեն, բա։ Լավ սեզոնը, վարկեր, օրինակ Արցախում կառավարությունը վերցրեց իրա վրա այդ բոլոր բիզնես վարկերը, մանրածախ, մեծածախ վարկեր, Արցախից բոլոր վարկերը, բանկերը ստացան հատուցում բյուջեից։ Ես Թուրքի հայությունը այդպես էլ անում է, էլի գալիս է տեղ տներ են առնում, չգիտեմ, բիզնեսներ են դնում, բան, այդպես հետո դուրս են գալիս իմ հարևանների մեջ կան այդպես քրացիներ։ Ընտրությունների օրենքները փոխում են, բայց մարդիկ ու նույն 800,000, 700,000 ձայն են միշտ անում։ Ես նախ դու ասացիր հարց են տալի լսողները, որ քեզ ինձ հարցնում են, արդյոք դու կուսակցական ես թե ոչ, ես առանց քեզ հարցնելու ուղղակի իմ կողմից իմ ենթադրությունը գրեցի, որ ոչ, բայց գիտես հարցը քեզ ա ուղղած, ուզում եմ, որ դու պատասխանես։ Ես կուսակցական չեմ եղել երբեք, կուսակցության անդամ չեմ եղել, ես ասել եմ, որ չեմ էլ լինելու, ովհետև կուսակցություն դա նշանակում է մտքի սահմանափակում մարդու։ Իսկ Հայաստանում կուսակցությունները մեկ մարդու կուսակցություններ են, իրանց կուսակցապետերը բոլորը անքննելի աստվածներ են։ Ես չեմ կարա, ես այդպեսին չեմ ելու, ես չեմ կարա գնամ ու այդ մարդուն միայն նրա համար, որ ինքը կուսակցապետ է, իրան աստված ասնեմ, դա չգիտեմ։ Ինձ թվում է մտածող մարդը չի կարա կուսակցական լինի, թե միգուցե կուսակցականները նեղանանը տեղ, բայց Հայաստանում այդպես է։ Ֆրանսիայում էլ այդպես, ես հենց այդ պատճառով չեմ դառնում կուսակցական, որովհետև մարդու խնդիր չկա, այստեղ մարդու խնդիրը չի, այստեղ կուսակցական դիսցիպլինա կա, իսկ ես դիսցիպլինայի ենթարկվող չեմ, այսինքն ես չեմ կարող, որտեվ կուսակցությունը որոշում ասա, ես կարող եւ երբ որ ընտրյալ էի, խմբակցությունով էի ընտրվել, խմբակցությունը կարող էր, եւ տենց այդպեսի դեպքեր եղան, քվեարկեր կողմ, ես դեմ, որովհետև բաներ կան, որոնք ես քեզ հասկանում եմ։ Այդպես, այդ 800,000 ձայն, մի անգամ եղել է դեպք, որ ես միշտ փաստորեն ում ընտրել եմ, ինքը չի անցել, ովքեր չեր անցնում, միշտ տենց իմ նախ ընտրելու բան չկա, որ դու քվեարկես, մեկ-մեկ այնպիսի իրավիճակներ են ստեղծում, որ վատը ընտրես կամ ամենավատը։ Իսկ չընտրել չես կարող, սպիտակ։ Առաջ կարող ընտրության, որ բոլորին դեմ, մարդիկ գնում բոլորին դեմ, հետո
շեմ կար ընտրողների մասնակցության մինիմալ շեմ կար։ Հիմա օրենսդրությունը այնպես են սարքել, աղավաղել, նախընտրությունների քանակն են քչացրել, որ մարդը կարա ընտրի միայն մարդը այսօր միայն ընտրում է ուսակցություններ, ազգային ժողով են կտրում, ազգային ժողովը ինքը իր վարչապետը ընտրում է, ավականի են կտրում Երևանի, ավականին իր քաղաքապետին ընտրում է, այսինքն մենք ոչ քաղաքապետ ենք ընտրում, ոչ վարչապետ, ոչ նախագահ, նախագահն է այսօր Հայաստանում, էլի նշանակով է։ Ընտրությունների քանակը ձգտեցրել են մինիմալ է Հայաստանում։ Մի անգամ ես գնացի ընտրության ու ընտրեցի ինձ մարդու, որ գիտեի պետք է ինքը 100% անցնի, որ այդ իմ ներքին այդ էգոն ոնց որ վերականգնեմ, որ իմ ընտրածը ամեն դեպքում ոնց որ անցավ։ Դա մի քիչ ինձ ծիծաղելու դեպք է։ Չէ, նորմալ է։ Բայց ես գնացի հատուկ ընտրեցի քաղաքապետի ընտրություններին այդ մարդուն, շատ հայտարարակ մարդ էր, ես գիտեի, ասենք ինքով է, ինչ հայտարարակ դեմք է, ինչ հայտարարակ գործունեություն, ինչ ոնց պահվածք իր, շատ շատ վատ, ուղղակի անտանելի մեկն էր, բայց ես գնացի հենց այդ սաղ ցուցակից, հենց իրան ընտրեցի, ու այդ ընտրություններից հետո, որ ինքը ընտրվեց, դե պարզ է ինքը պետք է ընտրվեր, այնքան ասած հանգստություններ իմ հոգու մեջ, որ ես իմ ընտրածը անցավ էլի։ Մազոխիզմ։ Լսի, դա հոգեբանական խախտում աներողություն, դա հոգեկան ինչ-որ վիճակ է, գիտես, դա աննորմալ հոգեկան վիճակի մեջ են ձեզ գցել փաստորը։ Հա, ովքեր այտենց։ Լսի, տենց պիտի անեն, դե տենց էլ անում է ժողովուրդը։ Երևի ժողովուրդն էլ է տենց անում, գիտես։ Հետո այդ դեմը փաստորեն իրենք հանեցին ու շեմը հանեցին, հա, օրինակ առաջ եթե մասնակիցների թիվը օրինակ չլիներ 50% պլյուս 1 ընդհանուր քվեարկողների, իսկ այսօր ոչ մի շեմ չկա, 9%-ով էնա ԿՊ-ն դարելա քաղաքապետ, 9%-ով, 81% 91%-ը դեմ է իրան բնակիչների, Երևանի բնակիչների 91%-ը Ավինյանին չի քվեարկել, բայց ինքը այսօր քաղաքապետ է, որտեղ օրենքները տենց են սարքել, անգամ այնքան է շեղել այդ չարաբաստիկ սահմանադրությունը, որ այսօր ազգային ժողովը անգամ սահմանադրություն կարա փոխի։ Առաջադեմ երկիր եք դուք, առաջ գիտես հարակվել չէ սահմանադրությունը, որին ոչ ասեցիք իմիջայլուց, այս վերջին Սերժի սահմանադրության քվեարկության, հիշում ես, ռեֆերենդում եղավ, թե ինչ, մարդկանց մեծամասնությունը քվեարկեց անհամաձայն, ոչ, բայց սահմանադրությունը անցավ, ես դա լավ եմ հիշում, որովհետև այդ ժամանակ ժառանգությունն էր ակտիվ, և անընդհատ բան էին, խոսում էին դրա մասին, որ մարդիկ դեմ են, ոնց անցավ սահմանադրությունը, դեմ եք քվեարկել։ Ու գիտես ընտրություններից առաջ մեր մոտ հետաքրքիր բաներ է լինում, որ միշտ ինչ-որ ուսակցություններ են տենց ծնվում, անորոշությունից մեկ էլ տեսար, ծնվեց տենց ուսակցություն, ու ժողովուրդը արդեն գիտի, որ սա անցողի ուսակցություն է, արի մտնենք այդ ուսակցություն, իրանք դառնալու են իշխանական, իրանք դառնալու են, դուք ստանալու եք պաշտոններ մարզերում, նախարարություններում, այսինքն ես էլ եմ տենց օրինակ առաջարկներ ստացել, որ այս հենց կուսակցությունը ստեղծվում, ինքը ոնց որ պրո ընդդիմադիր, բայց ինքը գնաց իշխանություն դարավ, կոալիցիա կազմեց իշխանության հետ, դարավ տենց զավեշտա, այսինքն ամեն ինչ է կանխորոշված այստեղ, օրինակ ընտրությունների ժամանակ կար, որ ես հաշվարկի ժամանակ դիմել եմ, որ վերա հաշվարկ լինի, վերահաշվարկի ժամանակ ես տեսա, որ այդ ընտրատարածքում մի կուսակցության օգտին բոլոր քվեաթերթիկները կապույտ գրիչով էին այդ ցիտիկը դրել, մյուս կուսակցության օգտին կարմիր գրիչով, այն երրորդ կուսակցության կանաչ, իրանք ոնց որ հաշվառել էին, այն փող են տալի ցուցակով, մուտքի մոտ սպասում են, այդ մարդիկ մտնում են ու ասել են, որ դու մեր կուսակցության ձայները հաշվել են գույներով գրիչների, կապույտ, կանաչ, կարմիր, ու տենց էլ դա խախտում չի, քվեարկել են, խախտում չի,
դու կարուսել էին անում այն ժամանակ, հիշում ես, թերթիկը մեկը հանում էր, դրած մտնում ինքը գցում է իր թերթիկը հանում է, մտնում է իր թերթիկը գցում է հանում է, իսկ հիմա արդեն կանխորոշված անդրության ելքը, տենց տարբեր արտոնություններով եւ այլն խոստումներով մարդիկ գնում են, ամեն ինչ կանխորոշված է։ Արթուր, երբ որ թերթիկը գցում եք, ինչի մեջ եք գցում, այդ ուրնան բանալի չունի, փակ չի։ Փափանցիկ ուրնա է ինքը։ Okay, բայց բանալիներ չունի։ Անդեղ հաշվում են, քանի թերթիկ են գցում, դա չէ, հիմա ամեն ինչ դժգոհության տակ է։ Դե առաջ օրնան օրնա գողանում տանում։ Ես ծանոթ եմ 2013 թվականին, երբ որ Հայաստան եկա, մի ընկերուհի ունեի երիտասարդության, որին հանդիպեցի, անակնկալ պարզվեց, որ ինքը աշխատում է, գիտես, մանրամասնություն եմ պատմում, բայց կարևոր, ուրեմն քաղաքի կենտրոնում հրաշալի բնակարան ունեն, որտեղ ենթադրենք ոչ մի խողովակ չի աշխատում, փտած են խողովակները, ենթադրենք զուգարանի ջուրը դույլով են լցնում, որտեղ այդ խողովակը, որ պիտի ջուրը քաշես, մի խոսքով ավիրված բնակարան, Եվ ես դինը պարզվեց, որ Սերժի համար է աշխատում, ընտրությունից ընտրություն, մի քանի հազար փող են տալիս, ասում եմ, ու ինձ ասում է, դսի ասում է, ու հետաքրքիր է դա նաև, որտև իրենք, ես Ռաֆի Հովանեսյանն էի զորակցում, իրենց թվում էր, որ Ռաֆի Հովանեսյանը իմ այդպես աղբեր ընկերներից է, ասեց, Ռաֆին ասա թող բան անի, դի բողոքարկի երկրորդ փուլ մտնեն, ասի, բայց դու ինչի ես շահագրգված, ես դաշքիր էր, ասեց, դե որով հետև այդ դեպքում մենք մի հատ էլ հազարեր այդ ժամանակ ստանում։ Հետո տարիներ անց ինձ պատմել են մարդիկ, որ իրոք փող են բաժանել իրանց։ Ես գիտեմ դա, ու գիտեմ ինչի վրա։ Մարդիկ ասում են, մեր ընտանիքին փող են տվել, մենք գնացեք վարկել ենք։ Մարդիկ կան թաղի, ուրեմն Պասովշիկներ էին ասում այդ թաղի խուժանները, բացում էին ուրեմն ընտրած քարոշչական կետրոններ են բացում, ուտեղ խոստումներ են տալի բնակիչներին, կանչում էին ինչ-որ բաժանում էին օգուտներ, մարդ կար օրինակ լվացքի մեքենա էր տենց վերցրել բանի ընտրության համար, այն մյուսը ասեն, որ այսքան ձայն, եթե ապահովես, այս ինչ բանը կդնի, ինքը հետո դարավ դասախոս, բանը, տնտեսագիտական համասարան։ Հայացում ինչ պետք է, հասկանում եմ։ Խանութի ինչ-որ տեղ են տալի, որ ինքը խանութ բացի, հողատարածք են հատկացնում։ Ընտրությունները հետաքրքիր էր, այո։ Ես իմիջայինից տեց ջարդ, նուծեց ջարդ քրը։ Գիտես մի անգամ ուրեմն տեղամասում քվաթերթիկը կերան իմ մոտ։ Ես այդ բանում տեղամասում ինքը որ եկան ասեցին դու ինչ որ լցոնում էր անում, ինքը գրպանից հանեց քվաթերթիկ որ գցի կարուսել էին ուրեմն խաղում, այդ որ ինքը իր դատարկը տանում է, լրացրածը բերում որ երաշխավորված ու մաքվարկում էլի, որ երբ որ չեն հավատում, որ ինքը կքվյարկի այս ինչին, ձերը տալիս են, ասում են, սա տանում ես, ես քեզ փողը, քոն դատարկը բերում ես, փողը հետ ես տանում, տալիս են քեզ փող։ Սա ուրեմն, երբ որ գնացինք, ասինք, այդ ի՞նչ անեցիր գրպանից, այդ որ ուզում ես, մի անգամից բերանը տարավ, կերավ ինքը, հետո երբ որ կերավ, այդ ընդդիմադիր կուսակցությունից մեկը նկարահանում էր այդ պրոցեսը, բայց այդ յոկուտ իր այդ քվաթերթիկը այդ ընտրողը իրանց կարուսելներ էլի, այդ ընդդիմադիր իբր թե հա իրանք իրանց այդ վիդեոն չտվեցին դատական գործի ժամանակ, վիդեոն չտվեցին, հետո երբ որ ես գնացի որպես ՎԿ, որպես վստահված անձ, այդ դատության վաղ քրեական գործ բացվեց եւ այլն, ես գնում եի այդ քրեական գործին որպես ականատես, ու այդ աղջիկն ինձ ցուցմունքներ էր տալի, որ ինձ առոգանությամբ էր խոսում, ինձ ուղղակի խուլիգաններ էին, ինքը ասեց,
Նուք բան չի, ինքը public չեմ կարող ասեմ, կինը այդպիսի հայհոյանքներ չի կարա տա բանին, այդ քրեական գործի, այդ քննիչին։ Ես ապշած էի մնացել։ Դոգը իր մոտ կլիներ բան, աշակերտի աշակերտ։ Լավ։ Այդ կարգի ինքը հա շատ։ Այսքան հատուկ կոնտինգենտ կա, որտեղ ես նաև իմացա այդ շրջանում, ես իմացա նաև, որ հա հանձնաժողովի, հա։ Գիտես ինչ իմացա ես նաև, որ այս Սերժի համար աշխատողները աշխատում էին նաև փող էին ստացել նաև Դոգի Գագոյից։ Փաստորեն իրենք տեղամասում աշխատում էին երկու ուժի համար՝ Դոգի Գագոյի ու Սերժի։ Դու գիտես, երբ որ մենք գնում ենք, օրինակ, վստահված անձը, ես ասեցի, չէ, առաջի անգամ ԱԺՄ-ից էի, այդ համագործությունների 95-ին, հետո ժառանգությունից եմ մի երկու անգամ եղել։ Օրինակ, ես որպես ժառանգության վստահված անձ, ես նկատում եմ, որ օրինակ ՀԱԿ-ը ինձ չի, ինձ ոնց որ վատ են դրամադրված ին նկատմամբ որպես ժառանգության ներկայացուցիչ, բայց ես կուսակցական չէի։ Վատ էին տրամադրված, ասենք, դե ԲՀԿ-ն, ՀՀԿ-ն պարզ էր իրար հետ էին, ՕՀԿ-ը, այդ երեքը իրար հետ էին։ Ուրեմն դրանք այդ ընտրության ժամանակ բերում էին արկղներով ուտելիքներ էին բերում, համբուրգերներ, ֆանտա, կոլա, այդ իրանց ընտրական այդ վստահված անձերի համար նստում մի հատ խնջույք էր այնտեղ։ Սրանք այդ երեք կուսակցությունները, որոնք իբր թե իշխանական չեն, իրար դեմ են։ Հա, այդ ԲՀԿ-ն շատ լավ իր այդ ընտրողներն ա։ Այս մեր վստահված անձինք ժառանգությունից ուրեմն կար, ջաջուրից էր այդ մարդը եկել, ոտով գնաց այդ գիշերը, ինքը փողել չուներ, դի հետ գնար, քաղաքապարական մարդիկ է, ուզում եմ ասեմ։ Ընտրությանը պիրրիվ դաժը չկար։ Ես օրինակ քաղաքում էի ապրում, գնացի ցերեկը հաց կերայ կա, բայց հետո պարզվեց այդ իրանց այդ ընտրության համար այդ վստահված անձերը, այդ կուսակցությունները 20-25,000 դրամ էին ստանում օրեկան։ Դե մենք ոչ մի բան, մենք ուղղակի գաղափարի համար գնում ենք, որ հսկենք, չկեղծվի ընտրությունները, պլյուս դատարան, պլյուս հետո այդքան հետապնդումներ, բայց գիտես Լիլիթ, կային մարդիկ այտենց, որոնք որ գաղափարական առանց փողի, իրանք ուղղակի ափսոս են, որ այս ժողովրդի մեջ են։ Այդ մարդը միջև վերջ պայքարեց այդ ձայների համար։ Ես կուզենամ, որ դու մի օր, եթե Աստված ուզի, հիմա քանի որ մենք բոլորս քրիստոնյա հավատացյալներ ենք, Աստված եթե ուզի, այստեղ լինես քաղաքական որևէ ընտրության, ես քեզ անպայման հետս կտանեմ տեղամաս, որպեսզի դու այդ տեսնես ու իսկ որպես դիտորդ, ես այդ ջիջիր կցելու համար չեմ ասում, ուզում եմ ասել, որ ասում եմ, այդ մեխանիզմները աշխատված կան, որպես դիտորդ, մենք դիտորդներ չունենք, դիտորդ են բոլորը, ամբողջ ժողովուրդը գիտի, որ ժամը 8-ին, նախ ընթացքում հնարավոր չի լցոնումներ, անհնարին բանա, արկղը երկու բանալի ունի, ժերեբովկայով, այսպես ասացա, բանով, մի բանալին, բնականաբար այդ պահին իշխանություն ներկայացնողի ձեռքին է, պարտադիր է, որտեղ ինքը պատասխանատու է, մյուսը ընդդիմադիրների մեջ է, եւ մի անգամ անկավ իմ ձեռքը, բանալին ինձ մոտ էր, ես 3 րոպե ուշացա, գիտես ոնց էին անհանգստ, որտեղ եթե ինձ այդ մի բան պատահի, այդ արկղը չի բացվի։ Ունենք փոխարինողներ, բոլոր ներկայացուցիչները նստած են ու բոլորը հսկում են, այսքան հսկվելու բան էլ չկա խոսքը մեր մեջ, մարդիկ մտնում են, այնտեղ ընդհանրապես հսկում ես, որպեսզի քվյաթերթիկները աղբանոց գցելուց հետո աղբանոցը փակվի, գիտես, որտեվ դա էլ է ազդեցություն, դու դուրս ես գալիս, տեսնում ես, քանի ովքեր են աղբանոցում, դու հասկանում ես, որ նրանց չեն ընտրել, դա կարող է ազդեցություն, ուրեմն դա ենք փակում, վարակույրներն ենք բացում մարդը դուրս գալուց հետո, որ այնտեղ մի խոսքով պրիմիտիվ բաներ, ինքը իշխանությունը ապահովում է, փոքրիկ խոհանոց ունենք, սուրճ, թեյ, փոքրիկ բուտերբրոդներ, որտեղ ամբողջ օրը նստած ես այնտեղ, բոլորին, բոլորի համար ոչ ոք այնտեղ ուտելու չի գնում, բայց երեկոյան ժամը 8-ին, երբ որ
դուպը բացվում է, այդ պահին ամբողջ քաղաքը ոչ մի պարտավոր չես, ոչ մի փաստաթուղթ ցույց տար, ոչ մի բան, մենակ պիտի լինես քաղաքի բնակիչ, տեղական ընտրության մասն եմ խոսում, իրավունք ունի կանգնել և նայել ինչպես են բացում ծրարները և ինչպես են հաշվում. Մի մետր հեռավորության վրա իրավունք չունես մոտենալ, եթե ինչ-որ բան ես նկատում, իսկույն մոտենում ես հիմնական հանձնաժողովին, ում ուզում ես, հետո կա մի խումբ, որը բացարձակապես նետրալ խումբ է, որը ամբողջ Ֆրանսիայում եք, նույն մարդիկ չեն իհարկե այդ բանը, քաղաքացիական կազմակերպությունը, ժամը մեկ, ժամ ու կեսը մեկ մտնում են բոլոր տեղամասեր հարցնելու, ինչ վիճակում եք, ինչպես է անցնում, արդյոք գիտես ինչ էին անում սոցիալիստները Արթուր ժամանակին, երբ որ ծրարը բացում ես, եթե թուղթը մեջի ենթադրենք ինչ-որ խազ կա վրա, անվավերա, առավելևս եթե պատրված է, այս սոցիալիստները եղունգների տակ ասեղների պես են կարկինի ասեղները կա, դրանով իսկ դա բռնվեց, չացնում էին, դա բռնվեց, արձանագրվեց, իսկույն դատական գործ, և այդ քվեաթերթիկները համարվեցին վավեր, որտեպ տեսնում ես, որ չի կարող, հարուր հատ տենց բան լինի, մի խոսքով, հիմա որքան առաջանում այնքան ավելի է, այդքան ընթացքում կեղծել չես կարող, այդ համակարգը այնպես է արված, որ դու ընթացքում ոչ կարուսել, ոչ չգիտեմ ինչ, ոչինչ չես կարող անել, ուրիշ բան, որ 45 հազարանոց քաղաքում քվեարկության մասնակցումը 6000-ը, որից 4000-ը ձայնը տալիս է սոցիալիստին, ինչի է տալիս, ընտանիքներն են, ֆունկցիոներներն են եւ այլն, սա ուրիշ պրոբլեմա, բայց հեչ նման չի ձերին. Ես մեր մոտ գիտես տարիներ շարունակ տասնամյակներ քաղաքագետները, այդ ՀԿ-ները, որոնք որ սնվում էին այդ իմիջայից, բացի իլյուստրացիայից, որ դու ասում ես, հետաքրքիր կլիներ, եթե Հայաստանում այդ ինոագենտների օրենքը ընդունվեր, ԱՍՀ կոմից բոլորը ինոագենտ էին լինելու։ Դու մոռանում ես, որ ինոագենտ համարվում են ոչ նրանք, ովքեր ծառայում են ռուսական շահին։ Հա, իսկ Հայաստանում միայն ռուսական շահին են ծառայում, դրա համար հիմա երկրորդ հարցս եմ տալու, Բագրատ Սրբազյանը այս հարցազրույցի ժամանակ պնդելով, հաստատելով, հավաստիացնելով, որ Հայաստանը մնում է, ուրեմն, հրաշալի փոխհարաբերություններ պիտի հաստատի Ռուսաստանի հետ, ինքը նաև հույս ունի, որ Սփյուռքի հայությունը որոշակի գործունեություն պիտի ծավալի Հայաստանի զարգացման, բարեկեցության համար, ներդրումներ անեն։ Հիմա ասեմ, ես չեմ հասկանում, ինչպես պիտի Սփյուռքը դա անի, որովհետև վաղուց անցել այն ժամանակը, որ կարելի է էմիսարներ ունենալ Սփյուռքում, եթե այդ Սփյուռքը չունի որևէ մուտք, որևէ կառավարական կամ մամուլի կամ չգիտեմ ինչ միջավայրի մեջ. Հիմնականում ներդրումներ են պահանջում իհարկե, բայց մի պրոբլեմ կա, Արթուր, եթե մենք Սփյուռք ասելիս նկատի չունենք Ռուսաստան, այլ նկատի ունենք արևմտյան երկրներ, ապա ես, եթե նույնիսկ շատ ուզենամ, ես ոչ միայն չեմ կարող նյութական ներդրում անել Հայաստանում, որովհետև Հայաստանը Ֆրանսայի համար պաշտոնապես ճանաչվում է Ռուսաստանի արբանյակ երկիր, և ես իսկույն կընկնեմ Ֆրանսիայի մեջ, կընկնեմ, ինձ կպատժի Ֆրանսիան, ոչ թե Հայաստանը, այլ Ֆրանսիան, իսկ ինձ դա ձեռն տու չի, ահռելի տուգանքներ կվճարեմ, ընդհուպ մինչև կարողա նույնիսկ բանտարկվեմ, չգիտեմ նայած ինչպիսի, ես իրավունք չունեմ նույնիսկ բարեգործություն անել Հայաստանի մեջ, որովհետև Ֆրանսայի կառավարությունը, իմանալով, որ Հայաստանը Ռուսաստանի արբանյակ երկիր է, գիտի նաև, որ բարեգործական բոլոր կամ մեծ մասը բարեգործական կազմակերպությունների, դրանք են լվացվող փողերն են, որ հետո
օգտագործվում են Ռուսաստանի շահը պաշտպանելու համար, այսինքն բոլոր ճանապարհները Սփյուռքի համար փակ են։ Ես ուզում եմ դու ինձ բացատրես, թե ինչպես կարող է, ինչպիսի ներդրումներ կարող է ունենալ Սփյուռքը բացի ինտելեկտուալ իր ներդրումից։ Իսկ ինտելեկտուալները քիչ են Սփյուռքում։ Երեք ես ուրեմն խոսում ենք այդ Աջեմոգլու գրքի մասին, ինչու են որոշ երկրներ հարուստ, իսկ մյուսները աղքատ։ Այդ ամբողջ գրքի մեջ Աջեմոգլուն ինքը հայ է, չէ՞, ոնց որ Հայաստան անունը ինքը ընդամենը այդ ամբողջ գրքում մի տեղ է օգտագործում Աջեմոգլուն, որտեղ ինքը համատում է Հայաստանը Ուզբեկստանի, Ղրղստանի, Թուրքմենիայի այդ տիպի ավտորիտար քթած ոչ շուկայական համակարգերի ունեցող կործանվող երկրների հետ։ Աջեմոգլուն մի անգամ, կարա փնտրեք այդ գրքի մեջ այդ աբզացը գտնեք, այդ բարբերությունը մի տեղ է։ Երբ որ 18 թվականին միջև էլ հիշում ենք ինչ ծիծաղերի դեպքեր կար, հա, Տիգրան Սարգսյանը ստեղծում էր համահայկական բանկ, որ Սփյուռքը ինչ որ ներդրումներ անի այդ բանկում, Հրանուշ Հակոբյանը կոմսոմոլ ասում էր Արիտուն, հետո ինչ որ ամեն մեկը 100-100 դոլար ներդնեն, չգիտեմ, ֆոնդ ստեղծվի, հետո երկխաղաղակցության օրենքը ստեղ մի քիչ թեթևացրեցին, որ Սփյուռքի հայերը կարողանան ոնց որ Հայաստանի քաղաքացիություն ընդունեն, բայց դա բերեց, որ ռուսները սկսեցին ընդունել այդ քաղաքացիություն ու հնդիկներն են հեսա սկսում ընդունել։ Մեկ ճշտ հայեր չեն գալի, գալի եկող ովքեր որ գալիս են, այն հայերը որ գալիս են, ես ճանաչում եմ այդպես անձնապես մի քանի հոգու, որոնք ունեն երկխաղաղակցություն, թեև ընտրության իրավունք չունեն, մասնակցելու իրավունք չունեն ընտրությանը, մինչդեռ եթե ես նույնիսկ ապրեմ Կանադայում եւ ունենամ Կանադայի քաղաքացիություն, բայց նաեւ ֆրանսացիությունս չհրաժարվեմ, պահպանեմ, ես Ֆրանսայի տեղական իշխանությանը ոչ, բայց նախագահական իշխանությանը, ազգային ժողովի քվեարկություններին իրավունք ունեմ մասնակցել որպես ֆրանսացի։ Ուզում եմ ասել, երբ որ դու Հայաստանի քաղաքացիությունն ես առանց ընտրելու իրավունքի, դա մի քիչ դառնում է տարօրինակ փոխհարաբերություններ։ Բայց գիտես ովքեր են այդ երկխաղաղակցիները, Արթուր, գծի ծաղես, բայց դրանք այն մարդիկ են, ովքեր ամառային, այ հիմա թութը երբ է սկսում, հունիսից սկսում է թթի սեզոնը, այդ սեզոնին գալիս են Հայաստան, ուրեմն հասնում են մինչև այն դեղցերի շրջանը կամ Մալաչատանձի, հետո հետ են գալիս Ֆրանսիա, այդ լավ պտուղ բանջարեղենի, հա, ուտում են, հետ են գալիս Ֆրանսիա, եւ մեկ էլ գիտես երբ են հետ գալիս, երբ որ թեթև հարփուխ են հիվանդանում, իսկույն հայտնվում են այստեղ, այսինքն այդ խնդիրը, այսինքն Հայաստանում, չէ, Հայաստանից գալիս են Ֆրանսիա, իսկույն հենց մի փոքրիկ ինչ որ ճնշումն է բարձրանում կամ ի՞նչ, պետքա բուժվեն, այսինքն կամ ինձ մեկ օրինակ վերջերս ասեց, ասեց տուն չես առնում Հայաստանում, չի ասեցի, այդ ամբողջ Հայաստանն իմ տունն է, ի՞նչ տուն, ծաղրում ես, ի՞նչ ասես, ասում են լսի, բա որ մեռնես, հետո որտեղ ես թաղվելու, այսքան սրանց համար Հայաստանը ապրելու երկիր չի, գերեզմանոց է ապրեք, հա, այո, Եվգենի Պետրոսյանը դրա մասին մի հատ հումորական հաղորդում ուներ, Ռուսաստանի հետ հայտնի հումորիստա, չէ, հայ, ինքը ասում է ժից լիխկո տամ, ա ումիրաց տուտ, կամ դագաղներն են վերցնում բերում ընդեղ ինչ որ դեպք առնում, մահանում են, բերում ստեղ թաղում են, ուրեմն Հայաստանի Երևանի տարածքը օֆիցիալ բոլոր գերեզմանոցների տարածքը ես մի անգամ չեմ զլացել, գումարել եմ 5%-ը Երևանի տարածքի գերեզմաններ են, ընդհանուր Երևանի տարածքի 5%-ը գերեզմանոցներ, Դիակիզարանի մասին օրենք են ընդունել, բայց դե նախ եկեղեցին է դեմ այդ բանին, ստեղ ոնց որ հոգին, երբ որ Հիսուսի գալեստյան ժամանակ չի կարա վերականգնվի, եթե վերջը մարմինը հողին չի հանձնված, եւ այնպես ինչ որ բաներ ասում, եթե մարդը ավտովթարից այրվելա, ի՞նչ է լինում, ասենք ոչ թե դիակիզվելա, այլ ինչ որ հրդեհից այրվելա, իր հոգին ֆիզիկական մատերիալ բան չի, ասենք հոգին
սա կեղծ հավատացած։ Գալիս են, հա, գալիս են այստեղ հողակավորելու համար, ու մի անգամ ես տենց իմ բլոգում հոդված էի գրել, որ երկիր հենց տենց էլ գրել դաչա։ Հա։ Որ Հայաստան ուղղակի իրանց համար դաչա է, ոնց որ գյուղ են գնում, հա, ամառները։ Այո։ Մրգերի սեզոնին օգոստոս, հուլիս, սեպտեմբեր։ Չէ, մինչև մալաչա տանց, ես ասում եմ, մինչև հոկտեմբերի վերջ, նոյեմբեր մնում են։ Հա։ Հետո գալիս են։ Ու գալիս են Երևան, բան, իրանց երկիր։ Ու տենց էլ կան, որ տուն են առնում, մեկ սենյակ, երկու սենյակ, տարին մեկ, երկու անգամ, որ իրան գալիս են, արդեն ոնց որ այդ ներդրումը իրան արդարացնում է, ոնց որ մի 10 տարի եթե ինքը պիտի հյուրանոցի փոխտա, ինքը գալի իր սեփական բնակարանում ապրում գնում է։ Բայց հիմա ոնց են անելու ախր, ես էլ իրանց մասին էլ եմ շատ մտածում, անհանգստանում եմ, Արթուր, որովհետև այստեղ երբ որ դու ինչ-որ միտեղ ունեցված կունես, դու այստեղ ներկայացնում ես, հա, հարկային հայտարարագրում, հա, անպայման ու հարկա տալի այդտեղ դրա համար։ Այստեղ կարողա չտա, կարողա տա Հայաստանում, բայց դու չես կարող թաքցնել, թե այս փողը ուրա դուրս եկել, եթե դա սև փող չի, հա, ինչ որ ունեցված կունես քո հաշվի համարից, ինչ որ բան դուրս է եկել, ինչ որ գումար, եթե նույնիսկ արձերն ես վճարել, բայց այդ խոշոր գումարը դուրս է եկել, կամ ինչ որ չափերով դուրս է եկել, ինչպես են արդարացնել, ինչպես են բացատրելու, հետո գիտես, թիվը մի քիչ շատ է, հայեր են եւ այլն, այդ ունեցվածքի համար էլ սրանց պիտի պատժեն, որտեվ դու ոնց իրավունք չունես, ես համարում եմ դա թշնամական երկիր, դու ոնց ես այնտեղ ներդրում, ես քեզ ավելին ասեմ, նույնիսկ երբ մեծ գումար է գալիս քո հաշվի վրա, իսկ հաշվի վրա երբ որ նստում ես, դու հարկայինը տեսնում ես որտեղից է եկել, չես կարող թաքցնել, բայց նույնիսկ ասենք 6000 եվրո հոնորարի դեպքում, հոնորարի, որի վրա դու հարկ չես վճարում, հոնորարի վրա հարկ չես վճարում, բայց ինքը բանկը անպայման քեզ հարցնում է, ինչու ես այս հոնորարը ստացել, դու պիտի իրեն ցույց տաս այն ներկայացումը, որտեղ խաղացել ես, այն գործը, որ արել ես, ինչի դիմաց ես հոնորար ստացել։ Ուզում եմ ասել, այստեղ այնքան ամեն ինչ հսկողության տակ այդ առումով, որ ես չեմ պատկերացնում, թե ես մեր շատ հայրենասեր հայերը ոնց են անելու այդ հայաստանյան իրանց տները ինչպես են բացատրելու եւ պատժամիջոցներից փախնեն, դա հնարավոր չի լինելու, հասկանում ես, այդ ներդրումը, որ արել են, ի վնաս իրանց է աշխատելու դա, ու այդպես թաղվեն արդեն Ֆրանսիայում, գերեզման չի դառնալ Հայաստանը։ Ուրեմն մյուս տարվանից հայտարարագրեր է մտնում Հայաստանում օրենքով, որ քաղաքացիները արդեն եւս պետք է հայտարարեն իրանց եկամուտները, գույք ունեցվածքը, այլն պետք է հարկայինին տան, հիմա որոշ տենց դասեր կամ պաշտոնյաների, որ դա անում են, արդեն բոլոր քաղաքացիները արդեն Ֆրանսիայում կա, չէ՞, երևի մի բոլոր հայտարարագիր 18 տարեկանից դու հայտարարագիր ես արդեն, ամեն տարի պետք է լրացնել, ամեն տարի, հա, բայց Ֆրանսիայում գիտես ոնց է, երբ որ ես հիմա մենք չենք էլ անում, մենք ընդամենը ստորագրում ենք, եթե փոփոխություններ կամ հասցեես փոխել կամ բան, հա, որտեվ դու երբ որ ստանում ես, ինքը քեզ արդեն ցույց է տալիս, դու ինչ ես շահել, արդեն լրացված իրանք ունեն ամեն ինչ, որովհետեւ ամեն ինչ օրինական է, քեզ վճարողն էլ պիտի ներկայացնի, իսկ դու արդեն եթե ուզենաս 25-30 տարի առաջ կարող ես թաքցնել, հա, ու էսա քիչ առաջ փաստորեն լուրը եկա, որ արտահերտ նիստ չի լինելու Բագրատ Սրբազանի այդ օրակարգով, ԿՊ-ն մերժել է այդ նիստ անցկացնելու միջնորդությունը, ու արդեն հունիսի 17-ին կարան անդրադառնան այդ հարցին, բայց ԿՊ-ն ասել է, որ ես այդ նիստին չեմ մասնակցելու, տապալվելու է այդ նիստը, այսինքն ազգային ժողովի այդ ընթացակարգը Սրբազանը չի կարելու հաղթահարել որևիցե դեպքում 4 օրվա մեջ։ Իսկ դա նշանակում է, որ վաղվա իր ծրագիրը ինչպես է իրականանում, որովհետև վաղն է պիտի կառավարության անվստահության քվի իմպիչմենթ հայտարարեն։ Պետք է խորհուրդ ազգային ժողովի ընդունել այդ առաջարկը, որ դներ օրակարգ, բայց խորհուրդը մերժել է այդ առաջարկը։ Ուրեմն վաղվա խնդիրն է, հա։
Ես դեպքում ինձ թվում է մնում է այդ մանդատները բարձնելու բանը, ալգորիթմը, որ առաջորդից մենք ասում ենք, նորից կրկնենք, ով չգիտի, փաստորեն ազգային ժողով պետք է առնվազն ըստ համանդրության պահանջի կազմված լինի երկու դիմադիր խմբակցությունից, եթե համարենք պատիվ ունեմա, ու այդ Հայաստան խմբակցությունը դիմադիր, ես դրանց ընդդիմադիր չեմ համարում, ամեն դեպքում, ու պետք է կազմված լինի առնվազն 101 պատգամավորից, եթե մանդատները վայր են դնում սրանք, ազգային ժողովը մնում է 74 հոգի, որը համադրության խախտում է, դառնում է համադրական ճգնաժամ Հայաստանում, ու իրանք ստիպված դա լուծելու համար պետք է գնան արտահայտ դրությունների։ Բայց դու չես բացառում նաև այն հանգամանքը, որ այսպես ասած ընդդիմադիր այդ կուսակցությունների որոշ անդամներ ուղղակի չեն ենթարկվի, չեն հրաժարվի։ Հա, իրանց ովքեր ես ասում եմ, ես իրանց ընդդիմադիր չեմ համարում, իրանց բոլոր պահվածքով, իրանց անցյալով, իրանց ամբողջ էությամբ ես գիտեմ, ես իրանց ինչքան նայել, կարդացել, լսել եմ, ես այդ մարդկանցից ազգանպաստ քայլ չեմ սպասում։ Իսկ այդ դեպքում ինչ կլինի, եթե ասենք, թե ամեն մեկից երկու հոգի դրեցին մանդատը վայր, այսինքն չի, այդ պայմանները չեն կատարվում, հա, եթե մանդատները բոլոր ընդդիմադիրները չեն հրաժարվում իրենց մանդատից, ամեն մի կուսակցությունից երկու հոգի է հրաժարվում, դրանից ոչինչ չի փոխվում, չէ՞։ Չէ, օրինակ խմբակցությունները կարող մնան, ասենք, երկու հոգանոց խմբակցություններ, մի հատ երկու հոգի մնա պատիվ ունեմում, ասենք երեք հոգի մնա Հայաստանում, այդ արդեն երկու խմբակցություն անդիմադիր, բայց այն շեմը պետք է էլի հաղթարվի, 101-ից ավել պետք է լինեն իրանք, այսինքն, ու այդ վայր դրած մանդատները, որ վայր է դնում մանդատը, չէ՞ որ ընտրական ցուցակում իրանք այնտեղ հերթով բարձրանում են ու դառնում են երկու պատգամավոր, սրանք էլ պետք է վայր դնեն, այդ նոր եկողներն էլ պետք է վայր դնեն, այսինքն եղածները վայր են դնում, այդ նոր եկողները դառնում են պատգամավոր, էլ են վայր դնում, ու տենց ինչ որ պրոցես է դառնում, դառնում է ճգնաժամ, այսպես վիճակ է դառնում։ Բայց ես այդ հեռանկարը չեմ տեսնում, Արթուր, ես չեմ կարծում, որ բոլորը վայր կդնեն, որ այդ պայմանը փաստորեն, այսինքն այդ ճգնաժամը լավ առումով իօքուտ Նիկոլի հեռացման կլինի։ Մենք երբ որ խոսում ենք շաբաթվա իրադարձությունից, մոռացա ես ասեմ, որ Բայդենն է շնորհավորել Ալիևին, այդ էներգետիկ համաժողով են իրանք անցկացրել այս մի քանի օր առաջ, ու Բայդենը ասել է, որ եթե դուք ստորագրեք Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր, ապա Ադրբեջանի տարածաշրջանային դերը կընդլայնվի։ Հետ մեկ, երկրորդը, Լուկաշենկոն, երբ որ գնաց Ալիևի մոտ հանդիպման, իրանք Շուշիում հանդիպեցին, նախ ինքը շնորհավորեց նրան հաղթանակի առիթով, որ փայլուն հաղթանակի առիթով, խոստացավ վերականգնել, մասնակցել վերականգնմանը գյուղերի, բելարուսական կազմակերպությունները պետք է մասնակցեն, ու երրորդը ինքը ասեց, դուք տարածաշրջանային լիդեր եք, Իլհամ Հեյդարևիչ, իսկ Լուկաշենկոն դա Պուտինի խոսափողնա, այսինքն եւ Բայդենը, արևմուտքը եւ Ռուսաստանը Ալիևին քարտ բլանշ տվել են երկուսն էլ, Հայաստանին չեն շնորհավորել, ասում եմ, մայիսի 28-ին շնորհավորեն, Արթուր ջան, անկախության օրը, առաջին հանրապետության չեն շնորհավորել, ոչ մեկ, սա ուղղակի խայտառակ իրավիճակա, մեզ որպես պետական սուբյեկտ ոչ մեկ չին գալում այս պահին։ Մայիսի 28-ին շնորհավորանքներ ստանալու համար դու առնվազն որպես երկիր նախ եւ առաջ չպիտի պարտվեիր, լավ, պարտությունից հետո պիտի իսկույն փոխեիր ղեկավարի, որովհետև էստեղ քաղաքագետների հիմնական հարցը գիտես որն էր, ինչպես է Նիկոլ Փաշինյանը մնում իշխանության, եթե պարտված ղեկավարա, շատ լավ ղեկավարա, արտակարգ վարչապետա, խուժանչի, կրթված է, կապ չունի, երբ որ պարտություն ա լինում, բնական ձևով առաջ
պարտված թագավորին սպանում են նույնիսկ իր արքունիկը։ Էլ չեմ ասում, որ թագավորն ինքը գահանկեց էր դինում։ Բոլորի համար զարմանալի էր, ինչպես Նիկոլը մնաց, հետո սկսեցին պնդել, որ հա, բայց փաստորեն ժողովուրդը 21 թվին էլի վերընտրեց Նիկոլին։ Ու սա ստեղծում է, գիտես ինչ պատկեր, որ ամբողջ հայ ժողովուրդը ոչ ոք պարտավոր չի նստել ինձ, քեզ, մյուսին հատիկ-հատիկ հարցնել, դուք ինչ կարծիքի եք, հասկանալի է, որ գոյություն ունի ինչ-որ ընդհանուր պատկեր։ Ընդհանուր պատկերն այն է, որ Նիկոլ Փաշինյանը պարտվեց, կապիտուլացիայի համաձայն իր ստորագրեց, ժողովուրդը տեղից չշարժվեց։ Ինչն է շնորհավորում։ Այդ ժողովուրդը համաձայն է, հասկանում ես, այդ… Չէ, ուրիշ բան ասենք, դու 18 թվի իրավ հաջորդ քեզ չես էլ ճանաչել, ինչը չնորհավորել։ Այդտեղից սկսենք։ Դու ասել ես, ես ԽՍՀՄ հայկական խորհրդային միության բանն եմ, հետնորդ եմ, շնորհավորենք նոյեմբերի 29-ը, այդ պահտ էր, չէ՞։ Կարծեմ, հա, սովետականացման, թե դեկտեմբերի 2-ը, չգիտեմ, հա, այդ 2-ից մեկը, շնորհավորել։ Այդպես է, դու եթե քեզ չես դիրքավորում որպես երկիր, ինքնուրույն երկիր, ինքնիշխան սուբյեկտ, դու դարել ես արդեն ոչ թե, մենք ասում ենք Ռուսաստանի սատելիտ, այս խղճուկ վիճակ, Ալևի սատելիտ ենք արդեն մենք, Ռուսաստանի չեն։ Ճիշտ ես ասում, որտեղ ինտերվենցիաների տարբեր ձևեր կան։ Մի դեպքում Ռուսաստանը… Արդեն Ալևի են։ Որտեղ ես անցյալ օրը նույնիսկ գրեցի, որ Ռուսաստանը ինչի պիտի փամփուշ ծախսի մեզ վրա, օրինակ։ Ինչու, եթե մենք կատարում ենք այն պայմանները, որ իրեն ձեռնտու են, իսկ իրեն ավելի ձեռնտու է Ադրբեջանը, քան Հայաստանը։ Իսկ Իրանի մասին էլ ասենք, Լիլիթ։ Իրան, օրինակ, տեսեք, ասում ենք, կարմիր գիծ ենք ասում, որ Իրանը չի համաձայն, որ այդ մեղրի ճանապարհը տրվի, չէ՞, տրանզիտ։ Ասում ենք, դա մեր համար կարմիր գիծ է, արտաքին ուժերը չպետք է խառնվեն տարածաշրջանային գործերին, Իրանի դիրքորոշում է դա, բայց Իրանը շատ մեծ սիրով Հորադիզից Իրանի տարածքով դեպի Նախիջևան, շրջանցելով մեր մեղրին, իր տարածքով ճանապարհ բացում է, եւ երկաթուղի, եւ Իրանի հետ դեմ լինելը ոչ թե նրա համար է, որ մեզ շատ սիրում է կամ մեր համար ինքը մտածում, այդ ճանապարհը ինքն է ուզում վերցնի, այդ Իրան, որ այդ սաղ այդ ճանապարհը, այդ ծախսերը, այդ վճարները ճանապարհային, ինքը ստանա իր բյուջետանի։ Սա ընդամենը Իրանի պահվածքը, դա մրցակից է որպես Հայաստանի ճանապարհը, ինքը ասում է, ինչ եմ Հայաստանով տանում, իմ տարածքով տանում։ Ուրիշ բան ասեմ քեզ, գիտես, երբ որ ԱԺԲ-ն Չէ, մերոնք ինձ թվում է հասկանում են, կամ եթե չեն հասկանում, ավելի վատ իրենց համար, որտեղ այնքան պարզ է, օրինակ, այդ հակառուսները, այսպես արևմտամետները, բան, երկար ժամանակ, եւ մինչեւ հիմա խոսում են Իրանի հետ փոխհարաբերությունները լավացնելու, Չինաստանի հետ փոխհարաբերություն, Հայաստանի հարաբերություն։ Ու Հնդկաստանի։ Ու Հնդկաստանի, սրանք երկրներն են, Արթուր, անընդհատ էլի հետ են գալիս դրան, որոնք արևմուտքին ընդունելի, որոնք բոլորը Ռուսաստանի գործընկեր են։ Հա։ Որի հետ դու փոխհարաբերության մեջ ես մտնում, դու դառնում ես պարզապես տոքսիկ թունավոր արևմուտքի համար, որպեսզի հետո գոռանք, ես հիշում եմ 20 թվականին գոռում էին, որտեղ ես միջազգային հանրություն, ասում ես, Տեր Աստված, ես միջազգային հանրությունը, լսի, նստած նայում ա, թե դուք ոնց եք ինքներդ ձեզ գնում եք, ինք բան եք լինում, ողջակի զվում եք, ոնց ես քեզ ինչպես կարող եմ փրկել, եթե դու ինձ չես ուզում չես փրկվել, դու ինձ ձերքդ չես մեկնում, ասում Լիլիթ Սիմոնյան, փրկեր ինձ, ես ոնց քեզ փրկեմ, Արթուր, ասում ես, թող ես իմ դարդով տապակվեմ, միշտ հարցը կա, եթե ոչ, հիշում ես այդ հարցը, եթե ոչ Նիկոլա, ապա ով, հիմա նույն հարցը ասում են, տալիս են, եթե ոչ Սրբազանը, ապա ով, ասպես մի սարկավակ կգտնվի էլի երևի հետո։ Ես իմ մոտ սենց բանը անդադ, ես այդ Ռոբիկ հերացի, Լևոն հերացի, Սերժիկ հերացի, Նիկոլ Դավաճան հերացի։ Պայքար, պայքար, մինչև վերջ, ինչի համար պայքարը չգիտենք, Արթուր, եթե վերջ, վերջ, այս սրա համար էր, պայք, մինչև վերջ, այ հիմա վերջն է։ Էլի ովի, մենք անընդհատ, էլի անընդհատ այդ ովի խնդիրն է, հասկանում ես,
ովի խնդիրն ենք լուծում, չհասկանալով, որ ովի խնդիրը մարդը լուծում է, որ պիտի ամուսնանա։ Ու գիտես, երբ որ քաղաքացին իմ հայտանում, օրինակ ես, հա, հետ եմ նայում, ասում լավ։ Այսքան դժվարություններ մենք ենք կրել, չէ՞, մենք լույս չի եղել, դժվարություն, մի կերպ աշխատանք, դժվարություն, ուսման ժամանակ դժվարություն, հետո այդ կարգի հարկեր, հետո հարկերը ամբողջը չեղարկեցին, անդադ ռեֆորմ, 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 այդ ռեֆորմները երբեքի շահ մարդու չի եղել, անդադ ի վնաս է մեզ եղել, այդքան ոստիկանական համակարգի ճնշման տակ, այդքան պետական այդ ապարատի ճնշման տակ, ուժայինների ճնշման տակ, մենք անգամ հանգիստ չենք կարացել գնալ, օրինակ ուր գնում ես, չէ՞ լիլիթ, ասենք գնում ես Դիլիջան հանգստանում ես կամ Աղվերան, քո կողքդ միշտ մի հատ ԿԳԲ-ի տատ էր հայտնվում, որ իրա տղեն տարածաշրջանային ԿԳԲ-ի պետ է կամ ոստիկանապետի ինքը զոհանչն է, որ ամբողջ պանսիոնատը բաներ անում, ոնց որ ցենց կուչեկած դրա առաջ, ցենց ինքը ոնց որ աստվածուհի լներ, մի հոգի ասենք մի հատ պարավատը հանգստանում։ Այս այդ երկիրը Հայաստանը, դու անգամ եթե դու աշխատես, դու չես կարա հանգստանաս ոչ մի տեղ, ամեն տեղ սենց հարամ վիճակ, գնում ես Վրաստան, սահման, սահմանակետ պետք անցնես, սահմաններ չես կարում նորմալ անցնես, սրանք գալի հետ իրանց հետ լկտի հետ համարանիշներով բան, գալի սենց արանքներով գալի մտնում, առաջ գնում է, որ ինքը առաջ անցնի, բան այդ սահմանապահ հետ ստուգումը, ինչ ասեմ, դրա համար եմ ասում, իրավական դեռ ես չլսեցի, եթե այն րոպեն, երբ որ Սրբազան Բագրատը կասի, Հայաստանը իրավական երկիր պիտի դառնա, եւ պիտի լինի լյուստրացիա, եւ ես պիտի հասկանամ, մենք տարածքային ամբողջականության խնդիր ունենք, թե ժամանակը չի, մենք Ռուսաստանի հետ պիտի իրան խնդրենք, որ լավելի խնդրում ենք, աղաչում ենք, միքչել սապոգը ծխմի մեզ վրա, որովհետեւ հակառակ դեպքում, Արթուր, այս անընդհատ փորձում եմ սա ներշնչել այդ մարդկանց, որ հասկանան, որ մինչև գոռալը ուր ես միջազգային հանրություն, այդ միջազգային հանրությունը պիտի տեսնի արարք, Ուկրաինան 3 ամիս արնակամ լինելուց հետո միջազգային հանրությունը հասավ օգնության զենքով, չես կարող ուրիշ կերպ, Արթուր, այս միջազգային, ես քեզ անկեղծ եմ ասում, չէ, դեպի որ 3 ամիս չեն կարալու այդքան դիմանանք, ովքեր Հայաստանի դեպքում 3 ամիս չեն սպասի, Արթուր, Հայաստանի դեպքում Գենշտաբի պետը ասելա մեզ մեռնում ենք։ Չէ, այդ դեպքում դուրս է գալիս ներողություն, բայց ձեր վարչապետն էլ բունկերից դուրս չէր գալիս։ Ձեր վարչապետը, եթե իսկույն ինքնաթիռ նստեր, հասներ Փարիզ, գնար Միացյալ Նահանգներ, ինչ որ արեց Զելենսկի, լսի, Ուկրաինան ներողություն 40 միլիոնանոց երկիրա։ Պարզաբար 3 ամիս կարող էին։ Մենք 1.5-2 միլիոն անոց երկիր ենք, մեզ 400-ում էլ կգան կհասնեն։ Ով խնդրեց, ես հիշում եմ, որ ֆրանսական կողմը Մակրոնը, որին ես չեմ ընտրել, իմ իդեալ բանը չի, բայց իս րոպեին նախագահ զգուշացրեց, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ կրվում են ահաբեկչական խմբեր, հիշում ես այդ պատմությունը, իսկ դա նշանակում է, Ռուսաստանն է հայտարարել դա, անգամ Ռուսաստանը հայտարարեց իրանց այդ բորդին, բայց Ռուսաստանը չէր գալու քեզ փրկել դրանից, եւ դա հասկանալի էր այդ նույն պահին, երբ որ Ֆրանսիան հայտարարեց դա, Միացյալ Նահանգները առաջարկեց, այն ժամանակ շվեդները դեռ չէին մտել ՆԱՏՕ, անդամակից երկիր չէին, նետրալ զորքեր էին, չէ, ինչպես է կոչվում, հաշտության, թե ինչ-որ բանի, էլի չընդունեցին, այսինքն հետո ասում են, ուր ես միջազգային հանրություն, ես որպես միջազգային հանրություն սկսում եմ ջղայնանալ, ուզում եմ ասել, լսի, ձեր քաշի ինձանից, ես զողողություն, ես վճարում եմ, տուրքեր են վճարում, որպեսզի ձեզ գան օգնեն, բայց դուք եթե չեք ուզում օգնություն, հետո ինչ եք ինձ վրա գոռում, այ խնդիրը սա է, 3 ամիս չենք թողնի ձեզ արնակամ լինել, բայց պետք է, որպեսզի ոչ թե Բագրատ Սրբազանը ասի, այո, մեր փոխհարաբերությունները կբարելավենք Ռուսաստան, որտեղ ես էլ հենց որ դա լսում եմ, ես հասկանում եմ, ես ոչինչով չեմ կարող, չէ, իսկ ես լսում եմ, ասենք փոխհարաբերությունները շատ բարելավված է, օրինակ, հա, ինչեր են վաղ, լավ էր, լավ էր, մոռաց
Քոչարյանի վաղվատ հարաբերությունները Ռուսաստանի հետ կամ Սերժի ոչ էլ Լևոնի Չէ, հիմա ես չեմ ասում Նիկոլի վաղվատ է, այդ էլ չի վատ ասենք թե վատ է Նիկոլի վաղ Քոչարյանի Սերժի վաղ շատ լավ հարաբերություններ Ռուսաստանի ու ինչ ինչներ ինչն է պլյուսը քանի 100,000 մարդ դուրս եկավ այդ ժամանակ Հայաստանից այդ չեն հիշում կամ այդ իրանք չեն տենում որ Փաստորեն թանան չէր եղել, իզուրի։ Չէ։ Բայց ես հիմա ուղղակի որպես հասարակ քաղաքացի չեմ կարող հասկանամ։ Ինչի՞ եմ ես այս երկրում ապրում այսօր։ Ես ուզում եմ այդ հասկանամ։ Ես նոր բերեցի օրինակներ, ասում եմ, այսքան դժվարություններ եք տեսել։ 88-ից սկսած բլոկադա, այն պատերազմ, այդ անընդհատ եւ այն այս սաղ էս հիմար սրանց որոշումները մենք մեր այս գլխի վրա, կաշվի վրա մենք զգացել ենք։ Ու այդ, որ ասում ես, ինչի համար է, ու ապական մենք չենք տենում, ու այդ ամեն ինչը մենք անցել ենք, պրոռուսական ուժերը ենք անցել, ինչ ա եղել, հիմա դու վերականգնում ես, որ ինչը վերականգնես, չեմ կարող հասկանալ։ Դե եկեք ուրեմն, եթե տենց է, ասենք, ընկեր ջան, եթե սովետ եք ուզում, դուք ես չեմ կարող ասեմ, եթե սովետ եք ուզում, Եկեք ուրեմն բացահայտ ասեք, սովետ ենք ուզում, ուրիշ բան ձևերով պետք չի ասել, պրոռուսական, բարելավ է։ Դու քո ՊՎՕ-ն տված ա իրան հակաօթայինը, այսօր տված ա իրան։ Սահմանդ ամեն այդ պրո հայկական իբր թե Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք սաղ այդ պայմանագրերի բազան Ռուսաստանի հետ։ Ինքնա կնքել։ Քոչանի օրոք չի կնքվել այդ։ Քոչանը տտեսությունը քիչ-քիչ տվեց ռուսներին, բայց սաղ էր բազաներ ռազմաբազա, սահմանապահ, զվարթնոց, օթանավակայան եւ այլն։ Քոչարյան ժամանակ գույք պարտքի դիմաց, հիշում ես, Քոչարյանի տնտեսություն տալը, այներ որ գույք պարտքի դեպ ի՞նչ պարտք ուներ Հայաստանը Ռուսաստանը։ 200 միլիոն պարտք են ասում, դրա դիմաց տվեցին ինչ որ գործաններ, որոնք միջև մալ չի աշխատացրել։ Այդ մեջ իմիջերս հետաքրականը այնա, որ Ռուսաստանը իրան չհայտարարեց սովետական Ռուսաստանի իրավահաջորդ, այսինքն ինքը տերը չի, ոչ իր պարտքի, ոչ իր, չէ՞։ Հայաստանը հայտարարեց իրեն սովետական Հայաստանի իրավահաջորդ, բայց չգիտես ինչի, սովետական Ռուսաստանին պարտք մնաց։ Այսա ոչ ոք էս հարցը չբար, ում էս պարտք դու։ Երկիրը չկա, որպես այդպեսին սովետական Ռուսաստան չկա, ինքը իրան չի համարել։ Այդ երևի Լևոնի վաղ վերցրած պարտքերներ կամ իրավահաջորդ սովետական պարտքեր դա ինձ թվում է հարց դա չգիտեմ ինչ պարտքեր բոլոր դեպքերում հենց այդ է խնդիրը որ ոչ ոք չի ծացում ասում են առանց բացատրության մենք լսում ենք ամեն մեկը լսում այն ինչ որ ուզում ա լսել ես լսում եմ որ մենք լսել պարտք ունենք գազային պայմանագիրը որ հիմա ստեղ էքսպերտներ կան ոնց որ ասում չէ կան մարտիկ որոնք որ մի նեղ ինքնա մենակ հայաստանում հիմա այն օրը սրբազանի միտինգին խոսած տենց մի հատ էներգետիկայի մասնագետ Այդ տղան մենակ էներգետիկայի բանա։ Միակ էներգետիկայի էքսպերտնա, որը որ խոսում է։ Ու չի ասում, որ Ռուսաստանի գազային պայմանագիր կա 13 թվի կնքած, որ Հայաստանը պարտավորված է, աշխարհում տենց պայմանագիր չկա։ Պարտավորված է ապահովել Գազպրոմ Արմենիայի ամեն տարի 9% եկամուտ։ Դու պատկերացնես, օրենքում դու ֆիքսես պայմանագիր, որ ես ապահովում եմ քո համար 9% եկամուտ։ Դա ոնց կանեմ արդեն, դա իմ գործն է։ Կարող եմ կուրսն եմ իջացնում, կարող եմ սակագինն եմ փոխում, կարող եմ գազի ծավալն եմ փոխում, կարող եմ ինչ-որ ծախսերն եմ քեզ ներում, բայց ես 9% կարող եմ քեզ հարկեր եմ ներում, որպեսզի դու այդ 9%-ը ստանաս։ Հիմա 13 թվից սկսած Գազպրոմ, ասում է $160 գազ ա տալի մեզ Ռուսաստանը։ Ես ուզում եմ լսել Մյա դու քո գազի շոչիկի բանը նայ ամեն ամիս $450 մենք գազ ենք տալի Երևանում $160 գազ մենք չունենք սուտ են ասում Գազպրոմը Վրաստանի սահման բերում է կարար դներ $20 բայց ինձ կարևորը այդ նույն Գազպրոմը իրա Գազպրոմ Արմենիայով իմ տուն ինչքանով է հասնում այդ գազը իսկ դա հասնում է $450 Ասում հա տարածաշրջանը ամենաէժան գազը Հայաստանն է։ Շատ ուրախ եմ։
160 դոլար մենք գազ ենք տեսել, 450 դոլար։ 450 դոլարով ինքս կիրա ճշտամիներին չի գազ տալի այդ գնով։ 450 դոլարով մենք կարանք Մոզամբիկից էլ գազ բերենք։ Ամեն տեղից։ Հիմա այդ տտեսագետը այդ բանը, այդ գազի այդ բանը, փորձագետը Սրբազանի միտինգի խոսում, մի հատ բառ չի ասում, է, գազի պայմանագրի մասին։ Ես ծրագրավորող ուրեմն այդ պայմանագիրը կարդացել եմ։ Ոնդեղ գրած է Օրենբուրգի մարզի գնին պետք լինի Հայաստանի գազը։ Օրենբուրգում 450 դոլար է այսօր։ Դաժե այդ չեն կատարում։ Հիմարագույն հիմարներ դրել են տենց էքսպերտներ, մեկին լրատվական են տվել, մյուս հիմարին տվել են մամուլի ակում, այն նույն ապուշին տարել են ավականի, այն նույն տգետներին տարել են ազգային ժողով, կարգել են ընդդիմադիր, այն մյուսները ինչ որ սակել են հակառուս կուսակցություններ, նախընտրական ցուցակներ են կազմում, այդ ոչխարներ են դնում այդ կուսակցության առաջ հետ, որ այդ կուսակցության հետ կապ չունեն, ո՞նց են հայտնվել այդ նախընտրական ցուցակում, այդ ի՞նչ դեմոկրատիա է ձեր մոտ այդ նախընտրական Ես ուրիշ բանի վրա էլ զարմացա։ Վերջերս Վարդան Հակոբյանը ինչ-որ հարցախույզ էր արել, թե հանրային վստահություն ով է, ով ունի։ Ուրեմն դա Արթուր Ղազարյանը չունի, քեզ հանրությունը չի վստահում, Լիլիթ Սիմոնյանին դե տակտեղում ոնց կարելի է վստահել, այնտեղ էլի մարդիկ կան, որոնց կարելի է վստահել ինչ-որ հարցերում, վստահել էին Վարդան Ղուկասյանին, ու ես չգիտեի դա ով է։ Հետո պարզվեց, որ դա դոգն է։ Ասեմ, հա։ Եթե թեման բացում ես, կխոսեմ։ Հա, որովհետև ինձ գիտես ինչ է, ինչ։ Բայց արդեն մի ժամ անցնում ենք։ Ոչինչ, մի քիչ էլ խոսենք ու կանջատվենք։ Ուրեմն ես այդ դոգին չէի լսում երբեք, ինձ այդ ֆենոմենը հետաքրքիր եղավ քաղաքապետի ընտրություններից, երբ որ ինքը կարծեմ երկրորդ թե երրորդ տեղ էր գրավել։ Այո։ Բավականին շատ ձայն էր ստացել։ Ես ասեցի ուղղակի լսեմ այդ, ասենք ինչ ա ինքը ասում, մի քանի եթերներ ես իրան լսեցի, ճիշտ է, ականջակալներով էր լսում, որ տնեցիները չլսեն, որովհետև դա մի խայտառակ ուրեմն բան է, ուրեմն այդեղ ինքը մարդկանց ուղղակի ահաբեկում է, որ ինչ-որ բաներ է հարաբերակում, զանգում են, բողոքում են, այսինչ բանից են նրանից, են նրանից անուններ են տալի, չգիտես հիմնավոր է, հիմնավոր չի, սա դա publish անում, անուններ է տալիս այն վերջի հայհոյանքներով, ու դա վերաբերում է տարբեր ոլորտների, դա ես կասեմ, գիտես, ես չգիտեմ, դու կհիշես այդ Տիգրան Կարապետյան կար, ԱԼՄ հերոստանգիտություն կար Երևանում, այդ մարդը ուրեմն այդտեղ հատուկ եթեր էին տվել իրան, ինքը շոքեքաշ, տենց ինչ-որ ադամանդ հաղորդումներ ուներ, ու պրիզեր էր տալ այդ երկողներին, մի հատ ահա որ սենց ձայներով երկում էին, նվերներ էր տալի դրանց, տարբեր տենց... Ինչ դա, դա էլ կորավ, լսի, ինչեր ենք տեսել... Ինչ եղավ, այդ մարդու ուրեմը ընտրությունների ժամանակ, ինքը ասեց... Արնվազն ես այսքան մարդու նվեր եմ տվել, այսքան տարել եմ Սևան, հավաքում էր ավտոբուսներով տանում էր Սևան, Աղվերան, իր փողերով։ Ընտրությունների ժամանակ ինքը ստացել էր 0-0 քանի տոկոս, ու սենց եթեր է մտնում, ասում է, ես անգամ չստացա այնքան ձայն, ինչքան որ նվեր եմ բաժանել։ Ու այդ խավը ինքը դե եթերով չէր կարա հայհոյել, կանչում էր, ուղղակի իրանց ուրախացնում էր, նոր տարի են անում իրար հետ, ինչ որ քեֆերի ուրախությունների մեջ։ Հիմա այս բանը, Վարդան Ղուկասյանը, այդ ամեն ինչը ոնց որ ափդեյթ արած վիճակն է, էլի ինչ որ բաներով օգնում է այդ մարդկանց, բայց անոնիմն է։ Ես կարդացել եմ գրքերում, որ սովետական միության ժամանակ, երբ որ այդ իրար դեմ այդ մեն Հայաստանից տոկոսային բան է, այդ անանիմ կեքի դեպի Մոսկվա, ամենաբարձրն է եղել։ Սրանք շատ լավ գիտեն այդ բանը։ Հիմա օրինակ Ռուսաստանում էլի հարևանը հարևանի դեմ զանգում, այտենց բողոքում են, իրանց հետապնդում են, քրեական գործ են բացում, դատում են։ Ռուսաստանում հիմա 37 թվի ինչ-որ նորացված տարբերակն է։
Ես հետ էլ ուզում հարցնել, տեղ եկա Հայաստանի ժողովուրդը ինչ է կատարում Ռուսաստանում, որին ուզում է միանալ։ Չէ, չէ, չգիտեմ իրան։ Ինքը գիտի, որ բանի, ասա, գնացուցակը փոխելու համար, ասենք գրելու համար ոչ պատերազմին, գնացուցակի վրա մի հատ աղջիկ գրել էր «Нет войны»։ Դրա համար ձերբակալված է կոնկրետ 7 թե 17 տարի ձերբակալված։ Չէ, լայքի համար են դատում արդեն, լայքի, լայքի։ Լայքի համար են դատում։ Ես չգիտեմ, այդ Ռուսաստանին, որ ուզում են միանալ, իրանք գիտակցում են ու են միանում, թե չէ։ Ես ասում եմ, այս մարդիկ հիմա այդ անանիմ կեքի այդ շրջանը, այդ որ Ղուկասյանի մոտ իրանք դա աշխատացնում են։ Ինքը այդ հատկությունը մարդկանց աշխատացնում է։ Օրինակ Տիգրան Սարգսյանը աշխատացրեց մեր ժողովրդի խաղամոլությունը։ Վարչապետ եղած ժամանակ ինչպես ինքը վերցրեց, տեսա որ ժողովրդը տոտալ լոտո են խաղում, լոտո են խաղում, ինքը դրեց ՀԴՄ-ների վրա լոտո խաղացրեց ամբողջ ազգին, որ ՀԴՄ-ների կտրոնների համարներով շահումներ էր տալի ամեն ամիս, այսինքն դու համարում հավաքում էր քո ՀԴՄ կտրոնները, Տիգրան Սարգսյանը, որ համարվում էր կիրթ նժդեհական ՀԿ-ի ամենայն մոզգերից, որ գնաց վերջում ԵԱՏՄ-ում, հիմա դարրելա մի հատ ֆունկցիոներ, հայկական աշխարհ էր կառուցում ինքը, դարրելա մի հատ ԵԱՏՄ-ի ֆունկցիոներ, հիմա մեր ազգը եթե տենմա այդ մարդը, որ այդպիսի գաղափարական դարրելա ԵԱՏՄ-ի ֆունկցիոներ, ի՞նչ նպատակ պիտի դնի այս ազգը։ Ուրեմն գաղափարական չի եղել այդ մարդը, գաղափարական չի եղել այդ մարդը, եղելա կոնյուկտուրշիկ, ՀԴՄ-ը սկսեց խաղացնել, հետո ոսկին ամբողջ գանձարանի ծախեց ինքը կենտրոնական բանկի ժամանակ, եւ ամենացածր կետի ժամանակ, երբ որ էժան էր ոսկին, ԿԲ-ի հայկական Հայաստանի ամբողջ գանձարանը ինքը ծախեց, ոչ մի բան չպատժվեց։ Ես դրա համար եմ ասում, եթե Նիկոլին նույնիսկ հերացնեն, գիտես, այդ որ ասում լուստրացիա, ես նաեւ ուզում եմ հասկանալ, մենակ Նիկոլին չէ, բա նախորդներին, այսինքն բոլորը այտենց հեշտությամբ գնում են։ Ճիշտ է, համերաշխություն լինի, ես ասում եմ, ես Շարմազանը հետ, Աշոտյանի հետ, Լևոնի հետ, բանի հետ, Սերժի հետ, ես երբեք լուստրա, ես չեմ գնալու իրանց հետ, բան, իրանց ներեմ։ Չի ներվելու։ Գիտես ինչ, Արթուր, ներում են նախ, ներում են դեպքում, երբ քեզանից ներողություն են խնդրում։ Ես էստեղ մի հարցազրույց եղավ ինձ այդ ֆրանսական մամուլում տարիներ առաջ, հարցրեցին, դուք լինելով քրիստոնյա ժողովուրդ, չգիտեմ ինչ բան եւ այլն, ինչպես է որ չեք ներում Թուրքիայի, հա, չէ՞ որ այսօրվա թուրքերը նախկին թուրքերը չեն եւ այլն։ Պատասխանը, ասես գիտեք ինչ, ես պատրաստ եմ ներել տեսականորեն, բայց ինձանից դեռ ոչ ոք ներողություն չի, որպեսզի ես ներեմ, ինձ նախ պիտի խնդրեն այդ ներողությունը, հետո ես մտածեմ, հետո իմ պայմանները թելադրեմ եւ այլն։ Հիմա երբ որ մենք տեսնում ենք Լևոնը, կրկնում եմ, Խանջյանի տանն է ապրում, հա, դաչայում, ահռելի ապարանք, Քոչարյանը, Սերժը, դրանց ընտանիքները, բոլոր լավ, սա էլ գնա, հետո ասում ենք համերաշխություն, հետո գալիս է Բագրատ Սրբազանը, տեսնում ենք ինչպիսի օրակարգով է գալիս, մենք դա տեսնում ենք, Արթուր, ես դա տեսնում եմ, հիմա կարող է կուիրեմ, կարող ենք թա հետո այս գախտնիությունը եկեք չասենք, հիմա ինչ, բայց լավ, դուք չեք ասում, բայց ես ինչին պիտի այդ դեպքում ինչը պիտի զորակցեմ, եթե ես չգիտեմ, ի՞նչն եք թաքցնում, ասում ես իրավական երկիր, ասում ես լուստրացիա, եւ ասում ես որ Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները, մենք երբ որ իրավական երկիր են, գիտեք, ընդեղել իրավական ուրիշ երկրներ կան, փորձենք նրանց հետ բանալ, ինքը պատմում է այն մասին, որ Սփյուռքում իբրև թե ինչ որ կազմակերպություններ, ով է իրեն դա ասել, ես չգիտեմ, Սփյուռքը իբրև թե զբաղված է դիվանագիտական հանդիպումներով ամեն արևմտյան երկրի դիվանագիտական ինչ որ, հա, արտաքին գործերնա, դա դրանից ավելի մեծ սուտ գոյություն չունի, ամենայն դեպս Ֆրանսիայում դիվանագիտական ի շահ Հայաստանի որևէ հանդիպում, որևէ, չեմ, սենատորների հետ, ծերակուտականների հետ, որոնք զբաղվում են արտաքին քաղաքական փոխհարաբերություններով, Արթուր, ինչպես բացատրեմ, շատ բան չէ, հետո քեզ կասեմ ինչ շատերը գիտեն, թե ես ինչու եմ տեղյակ, ոչ մի հանդիպում, ոչ մի դիվանագիտական խնդիր չի լուծվում
սփյուռքահայության կողմից, այսինքն այստեղ էմիսարներ չկան, ես Բագրատ Սրբազանի էմիսարը չէ, եւ եթե նույնիսկ գնամ հանդիպելու արտաքին գործերի նախարարությունում, հա, այդ Կովկասի եւ բան հանրապետությունների բաժնի վարիչի հետ, ես Բագրատ Սրբազանի պահանջները չեմ ներկայացնելու, բնականա։ Ուզում եմ հասկանամ, այս ժողովուրդը անընդհատ այս վիճակն է, հիմա մերժում ենք Սերժին, հետ առաջ մերժում ենք, հիմա ուզում ենք ինչն ենք ուզում, ես ուզում եմ մենք հետևենք, տեսնենք ինչ ենք ուզում, լավ, Բագրատին ենք ուզում, ովը հասկացանք, իսկ ինչ ենք ուզում, որ ինքը անի, այդ ժողովրդը ինքը չի թելադրու։ Շատ բարդ հարց է, շատ բարդ հարց է, չենք կարա մենք տենց կարճ քննարկենք, ինքը մենք պետք է հաշվի առնենք նաև մեր սովետական անցյալը, սովետական բարքերը, այս ժողովրդը ինքը փուլեր է անցել ու կա այն ինչ որ կա, մենք հիմա ունենք այն ինչ որ ունենք, մենք տենում ենք այդ հայտանիշներով, գնահատում ենք այդ ամեն ինչը, տենում ենք ինչ դեպի ուր է գնում, տեսնում ենք դեպի ուր է գնում, տեսնում ենք, բայց որ լավ տեղ չի գնում։ Ես հիմա չեմ ուզում կեղծ ինչ-որ հուսադրող բաներ ասեմ, որովհետև ասում եմ, մենք ինչ-որ մի բանի հանուն, այդ հանունը ըղել է այդ Արցախը, դիմացել ենք այդ դժվարություններին, ասենք սուսարեք, այս բանը չլինի, այն բանը չլինի, լավ կեղծում է ջանդան, բանակա պահում, ոչինչ, ազգային հարց են լուծում, տարածքի հարց են լուծում, վաղագոնը Հայաստանը կլինի մի քիչ ավելի, բայց մենք, որ այտենց մենք մեզ կտրում ենք, մենք մեզ նեղում էինք, այս սրիկաները օգտվում են, այդ սրիկաները սաղ այդ թարթար գետի վրա հեկեր են բացել, հանքեր են բացել, 300 հանքի լիցենզիա են տվել, այդ բոլոր կուսակցությունները, որ այտենց հիմա մեծ-մեծ հիմա խոսում են, որ մենք ազգային կուսակցություն ենք, մի հատ հլը ցանկերը քանի այդ ԼՂՀ-ում, Լեռնային Ղարաբաղ Հանրապետություն, քանի հանքը ձերն ա եղել, ու քանի ու մեկ ինչ տվել դուք այն ժամանակ, այս ժողովուրդը, ես չգիտեմ, այս ժողովրդից մենք ինչ ենք պահանջում, ինչ ենք ուզում, այ կոնկրետ օրինակ իրանք, որպես ինձ քաղաքացի, ես միշտ եղել եմ արդարության կողմ, միշտ եղել եմ որևից հետեղ, ես իրանց չեմ գնացել իրանց ասածով, միշտ արել ենք այն, ինչ որ ես եմ մտածել, հա, եղել է դժվար, դժվարություններով, զրկանքներ են կրել, բայց դա գաղափարապես մենք արել ենք հանուն ինչ-որ մի բանի, հիմա դուք այդ հանուն ինչ-որ բանը հավասարացրել եք գետնին, հրաժարվել եք այդ հանունից, այդ հանուն արդեն չկա, Արթուր, հրաժարվել է, չկա, հիմա եկել եք, երբ որ մենք փաստերը կոնկրետ ասում ենք այս ինչ միջազգային պայմանագրով է սահմանը տա, այն ինչ օկուպացիայի դեպքում այն սահմանը տա, հիմա դու քեզ հայտարարես, մեկ Ղարաբաղը հայտարարես վերամիավորված Հայաստանին, մեկ Ղարաբաղը 4 անգամ հանրաքվեց, արել անկախ ես համարել, մեկ չես համարել անկախ, միացում հանուն ծրագրեր եք ընդունել, իրար փոխ գնացել եք, հիմա ի՞նչն եք ուզում մեզանից, ի՞նչ եք ուզում, հիմա ասում եք պատմությունը չկա, Արարատը չկա, լավ, էդ էլ չկա, հիմա ուզում եք սարքեք Հայաստան, որտեղ որ հայկականություն չլինի, էդ եք ուզում, հայկականություն չլինի Հայաստանում, մեկ էլ ասում են Վիրսոնյան Հայաստան, ու ես դրա համար եմ դնելու այդ սահմանադրության 18-20 թվականի սահմանների մասին, հա, տարածքային ամբողջականության մասին, որովհետև դա Վիրսոնյան Հայաստանը Վիրսոնյան չի եղել, բայց այդ սահմանադրությունը աշխատել, այդ սահմանադրության վերջին հաշվով, նույնիսկ ոչ լրիվ 2 տարի, 1.5-ից մի քիչ ավել տարիների ընթացքում ահռելի աշխատանք են արել, ոչ թե դաշնակցական կառավարություն, այլ դաշնակցային, այսինքն կոալիցիոն կառավարությունը, որ նույնիսկ մինչև այսօր, երբ որ խոսում ես առաջին հանրապետության մասին, ասում են դաշնակցակ, ասում ես լսիր, այնտեղ այնքան արմենականներ կային, այնտեղ դաշնակցական չէր կառավարությունը, կոալիցիոն էր,
նորմալ իրավական եւ ամեն մեկ անհատականություններ գաղափարական եւ ես գաղափարական ես պատրաստ եմ Արթուր ազնիվ խոսք եմ ասում այն պահին երբ որ Հայաստանում կլինեն ոչ թե լևոնական սերժական քոչարանական նիկոլական սրբազանական այլ գաղափարական քաղաքական ուժեր լսի դրանից ավելի հրաշալի պատկեր գոյություն այդպիսի երկիր որտեղ ոչ թե մարդու անվամբ է ովի շուրջը այդ ինչի շուրջը վարժիստ ամոթ որ 3 միլիոնանոցից փոքր հասկանում ես 3 միլիոն կուսակցություն կա մի բուր երկիրը 36 տարում չեն կարող կարգի բերեն ով գալիս է ուղղակի ուզում է ինչ որ ձևի խափի ինչ որ ձևի ինչ որ խաղերա տալիս ու գնում է հետո մյուսը գալիս է շարունակում է սրա վրա ասես ոչ որ խափեփաները ինչ որ շարանա գալի իրար հետևից գնում ու ինչ վերջի ինչն է ես կա էլի եմ շարունակում եմ գտնել ելքը երկիրը դարձնում ես իրավական քաղաքական ապաշխարություն լուստրացիա որը կրկնում եմ չի նշանակում ում բռնես գնդակահարես չէ պարզապես վարչական պաշտոն չունի օրենսդիր պաշտոն չունի ով է դա անելու օրինակ այդ իրավականը ով է հայտարարելու կամ այդ դեպքը ով է իրականացնելու այդպես երբ որ ես խոսում եմ կարծեմ լատիշների ճիշտ եմ ասում լատիշների մասին նրանք հրավիրեցին իհարկե սկանդինավյան երկրների իրավագետների որովհետև բնական է որ միջազգային օրենք, լսի միջազգային օրենքներ Հայաստանում իրավագետներ, իրավաբաններ կան, որ չգիտեն։ Գաղափար չունեն միջազգային։ Ինձ հետ խոսում են այն մասին, որ ա ձեր օրենսդրությունը դեռևս Բոնապարտի օրենսդրությունն է, այո, 250 տարվա օրենսդրությամբ ապրում Ֆրանսիան այսօր, բայց Բոնապարտին իր օրենսդրությունը ստեղծել է կեսարյան ռոմեական իրավունքի, որը փառահեղ օրենսդրություններ, գիտես, ռոմեական կայսրության, դու բնականաբար ժամանակի հետ միջավայրի հետ փոփոխություններ անում ես, դու չես կարող վերցնել ու տեղավորել։ Բայց ոնց կարելի է 2001 սահմանադրություն փոխել։ Ֆրանսիան վերջին անգամ սահմանադրությունը փոխեց 45 թվականին պատերազմից հետո։ Հետամնացել են, էլի Ֆրանսիան առաջավոր չեն, հա, շատ հետամնացել։ Շատ տենց սահմանադրությունը այնպեսի բան չի որ ժամանակակից չի, ժամանակակից երկիր չի, շատ։ Մի բան էլ ասեմ, շատ հետաքրքիր, որովհետև մեզ անընդհատ չէ, ասում են եվրոպային, ասում են գեյրոպա։ Որ իբրև թե գեյերի, հա, հոմոսեքսուալների եւ այլն։ Ես որ հիմա տեսնում եմ ռուս ռելոկանտների մեջ ինչպիսի չտեսնված փունջա հայտնվել, թե գեյերի լավ են արել, նրանց դեմ ոչինչ չունենք։ Բայց նրանց դեմ ինչ, օրինակ ինչի չեն ընդվզում, որ ռուս գեյերը գալիս են Հայաստան։ Թողնում են, չէ՞։ Պարզմաբանից որ դա հնարավոր է հանդուրժել։ Կարելի է մարդու սեռական նախասիրությունը հանդուրժել։ Ինչ ինչ։ Դե հանդուրժեցին ազգային ժողովում, չեք հիշում, ելույթ ունեցան։ Տրանսգենդերները եկան ազգային ժողովում, ելույթ ունեցան մեր մոտ։ Առանձին մի հատ անեկդոտ կպատմեմ, որովհետև կա հոմոսեքսուալ Եվ կա ուրիշ մի բառ թուրքերեն։ Երբ որ հոմոսեքսուալ կամ տրանսգենդեր ենք ասում, ենք հասկանում ենք նորմալ մարդ, որը ունի սեռային նախասիրություն։ Երբ խոսում ենք թուրքական, այդ թուրքերեն այդ բառի մասին, դա էությանն է մարդու վերաբերում։ Որովհետև եթե ընդհանրը տրանսգենդեր է խոսում, այդ ոչինչ, ինչ չի խանգարում դա։ Բայց ինքը երբ որ էությամբ այն թուրքական տարբերակն է, այ դա արդեն կարող է լինել նաև բոլորովին էլ ոչ հոմոսեքսուալ։ Կարող աննել հետերոսեքսուալ մեկը, բայց էությամբ այդպես։ Լավ, Լիլիթ, դա ֆիզիկական իրանց անձնական գործերն է։ Դե ինչի՞, մենք էլ հանդուրժում ենք, չէ՞։ Եվրոպայի դեպքում դա լավ չի, բայց որ ռուսներն են տենց լծվել, այդ ոչինչ։ Ես ուղղակի այս հայ ժողովրդի հանդուրժողականության չափն եմ ուզում։ Մենք կհետևենք իրադարձություններին, եթե ընթացքում արտակարգ իրավիճակներ ստեղծվեն։ Մենք ենթադրում են, որ կարողանանք դուրս գալ էլի խոսել և մեկնաբանել, որովհետև մեզ լսում են շատ-շատերը։ Արձագանքներ կա, ինձ էլ են գրում։ Զանգում են, գրում են։ Հա, ինձ էլ են գրում։ Մաս-մաս են նայում, ասում են երկար է մի քիչ այդ մեծ, որ եթե դնում ենք 3 ժամ, 1.5 ժամ, մի քիչ ավելի քարտ, բայց
Դես հետաքրքիր էր նա նայում, որտեղ ես էլ եմ սիրում եմ երկար հաղորդումներ, այսինքն մասերով եմ լսում, բայց լսում ես։ Դա։ Շատ լավ, այսօր մենք այսքանով ավարտենք։ Եվ մինչև նոր հանդիպում չենք խոստանում, երբ կհանդիպենք, բայց ես այսօրվա մեր երեք հաղորդումները հենց այսօր երեկոյան կտեղադրեմ քիչ-քիչ։ Շատ լավ։ Շատ լավ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալություն Արթուր քեզ էլ, եւ ցտեսություն։ Լավ եղեք։